Ասես հա մամային ոչ եմ աշխատում։ Գուգու ասացի չեմ ասի։ Հա, ոչ ասես։ Հա, համել մաման քեզ շատ է սիրում։ Ես էլ եմ մամային շատ սիրում։ Ո՞նց եք։ Բարգասո, լավ եմ։ Լավ եմ, Աննա ջան։ Գուգոն ասաց, որ հիվանդ եք։ Հա, շատ հիվանդ է ինքը։ Սովորական բան է, Աննա ջան։ Դե օգտվեք։ Բժիշկ կանչել եք։ Հա, եկել է դեղեր գրել։ Աննա ջան, դեղեր եմ խմում։ Ինձ ոչինչ էլ չկա, դու քո մասին խոսիր։ Ինչպես ես։ Փոքրիկդ լավ է։ Լավ է, շնորհակալ եմ շատ։ Հա։ Ուղղակի ասացի գամ ձեզ տեսնեմ։ Հա, լավ ես արել։ Ես լավ եմ, Աննա ջան, լավ եմ։ Գուգոս աշխատում է, դեղ առնում։ Առանց Գուգոյից ինչ պիտի անեի։ Գիտեք ինչ եմ մտածում։ Ինչ։ Ինձ թվում է Գուգոն պետք է իր աշխատանքը փոխի։ Ինչ։ Ինչի համար։ Չէ, ոչ մի բան չկա, ուղղակի Գուգոն ավելի լավ աշխատանքի արժանի։ Ես չեմ ասում, որ դա վատ աշխատանք է, ուղղակի ինքը այնտեղ շատ է հոգնում, ծանրաբեռնվածությունը շատ է։ Ու հետո մենք կարող ենք իր համար ուրիշ գործ գտնել։ Հա, բայց կլինի։ Հա, իհարկե կլինի, ես անպայման կօգնեմ։ Հա, Աննա ջան։ Հա, դուք մի անհանգստացեք, մենք մի բան կմտածենք։ Հա։ Գուգոն վաղը կգնա գազանանոց ու ասի, որ էլ չի ուզում այնտեղ աշխատի, չէ՞ Գուգո։ Հա, բա ինչ կանեմ, կգնամ, կասեմ, էլ չեմ ուզում այստեղ աշխատեմ, գնամ ուրիշ տեղ աշխատեմ։ Վայ, վայ, Աննա ջան, ինչ լավ կլինի, լավ կլինի, չէ՞։ Հա, անպայման լավ կլինի։ Գուգո, դե ես քեզ կզանգեմ, լավ, հիմա գնամ։ Հա, միջայլոց հեռախոսը տուր է, ես քեզ անթատ զանգում եմ, դու չկաս։ Հեսա հեռախոսը սեսա։ Ինչ անում է տեղ հեռախոսը։ Բա կկորի, որ վերցնեմ, հետ դնում եմ բարձի տակ, որ չկորի հեռախոսը։ Լավ, դե հեռախոսը մոտդ պայ ու շատ ուրախ եղի, որ ես քեզ պետքա զանգեմ։ Լավ, զանգես, չէ՞, բայց իսկականից զանգես։ Անպայման։ Դե լավ, ես արդեն գնամ։ Բայց չէ, չէ, Աննա ջան, մի բան կեր, էլի նոր կգնաս։ Չէ, կերել եմ, ես սովոր չեմ։ Հա, չէ, սովոր չեմ, գնամ, ուշը արդեն։ Ես լավ եմ, Դավո ջան, լավ եմ։ Իմացա, որ դու սես եկե։ Ամեն ինչ լավ է։ Լավ է, Դավո ջան, լավ է։ Ես ուրես կորել չկաս։ Ոչ գալիս ես, ոչ երևում ես։ Գնացել ես ու մոռացել ես, Դավո։ Չէ, ախպերս, չեմ մոռացել։ Լավ, այդ կարևոր չի։ Կարևոր է ցավը տանեմ։ Ես ոչ մի բան չեմ մոռացել, ոչ քո արածները, ոչ էլ աբոյի։ Ես դուրս եմ եկել ու ամուսնացել ես, ընտանիք ես կազմել, նոր կյանք ես սկսել։ Դե դա ամեն ինչ էլ գիտես էլի։ Կխմես մի բան։ Հա։ Ինչ խնդիրներ ունես։ Աբոն ա ուզում ինձ տենա։ Գիտեմ։ Ես գիտե, որ դու ամեն ինչ գիտես։ Մենք Բերթում իար հետ շատ լավ ենք եղել։ Դու իմ համար սաղից տարբերվել ես։ Ու հետի դու գիտես, ախպերս, ես ինչ ասեմ։ Գիտեմ, Դավո ջան, գիտեմ։ Ախպերս, ես նստել եմ, որովհետև պատահական մարդ եմ սպանել կռվի մեջ։ Ու ասենք այդքանից հետո չեմ ուզում, որ սաղ կյանքս նույն ձև ապրեմ։ Ուզում եմ փոխվեմ։ Ու ասենք Աբոն ուզում է իրա ձեռի պուլտը սարքի, ես էլ չեմ ուզում դառնամ, արդ, դու պիտի ինձ օգնես, ախպերս, դու իմ ախպերն ես։ Դավո ջան, 26 տարեկան եմ,
ու կյանքիս հալալ կեսը նստել եմ, դու լավ գիտես։ Դա ցավտում։ Շատ բան եմ հասկանում ու շատ բան գիտեմ։ Հենց դրա համար էլ ասում եմ, որ դու ինձ օգնես ախպերս։ Ես լավ գիտեմ, Դավո ջան։ Աբոն քեզ հանգիստ չի թողի։ Դես քեզ վաղան պայման կզանգեմ։ Դու շատ լավն ես, է։ Դու էլ շատ լավ է։ Գուգ, լսի քեզ մի բան ասեմ, բայց չնեղանաս, հա։ Ինչ ա եղել։ Խոսք ես տալիս, որ չես նեղանա։ Բայց ինչ ա եղել։ Ես քեզ փող կտամ, լավ։ Մինչև որ դու աշխատանք կունենաս։ Չէ, չեմ ուզում, ինձ փող պետք չի։ Գուգո, դու մամայիդ համար պետքա դեղեր առնես։ Հա, բայց դու ինձ ասացիր վաղը կզանգեմ։ Հա, բայց կարող է վաղը չլինի, կարող է մի քիչ ուշանա, դրա համար ավելի լավ է ես քեզ հիմա փող տամ, դու մամայիդ համար դեղեր առնես։ Չէ, չեմ ուզում, ինձ փող պետք չի։ Լավ, Գուգո, արի սենց պայմանավորվենք։ Ես քեզ տալիս եմ փողը, բայց պարտքով։ Բայց չէ, չեմ ուզում, ես փող չեմ ուզում։ Դու իմ ընկերնես, չէ։ Հա, քո ընկերն եմ, բայց փող չեմ ուզում։ Դե ուրեմն վերջ, վերցրու փողը պարտքով, երբ որ ունենաս, այդ ժամանակ կվերադարձնես, լավ։ Հա, հենց աշխատեմ տալը։ Հա, հենց աշխատես կտաս։ Դե վերցրու։ Շատ լավն ես։ Դե այդ գնացի դա։ Հաջողություն։